Արդյոք բանակցությունները մտել են փակ ուղի, դեմ լինելով Ֆրանսիայի նախագահի միջնորդությանը, Բաքուն չեղարկել է դեկտեմբերին Բրյուսելում նախատեսված Փաշինյան-Ալիև հանդիպումը. But of course that means that this meeting will not take place. Երևանը հայտարարում է, որ պատրաստ է այդ բանակցություններին նախկին ձևաչափով։ Բանակցությունների տապալման ֆոնին սահմանին իրավիճակը կրկին լարված էր։ Բաքուն ու Երևանը մեղադրանքներ են փոխանակել։ Կրկին ահազանգում են գերությունից վերադարձած զինվորների ծնողները, որդիները հոգեբանորեն պատրաստ չեն ծառայության։ Մինչև 2033 թիվը գազի գինը սահմանին չի փոխվի, բյուջեից Գազպրոմին տարեկան շուրջ 35 միլիոն դոլար վճարի դիմաց։